ճիշտ ես ասում, որ հրաֆը նախանդավոր է դարձել։ Բա ո՞ չեմ հորինում, մամ։ Իրանց հայատի տղերքից եմ ճշտել։ Սիխիլացի, զարգացած, կարքին տղա, էդ ո՞ց թույլ տվես դառնալ աղանդավոր։ Աղանդավորս ո՞րն է։ Բա էդ եմ ասում, ո՞նց կարա կարքին նորմալ մտածող տղեն դառնա աղանդավոր։ Ու ասեմ ավելին, իրա գործը թողել ու իրա լրիվ տվել այդ կյանքին։ Լսի, Եվային ասել էր նոր աշխատանք եմ գտել։ Դե երևի Եվան այնքան ասել, մարդը ստիպված Եվային չկորցնելու համար ինչ-որ բանով զբաղվում է։ Ահ, Աստված ջան, ահ, Աստված ջան, ես իմ խեղճ երեխիս բախտը ես ինչեր, մի նորմալ մարդու չհանդիպեց։ Խես տենց ասում, աղջիկը տա մեղավոր, որովհետև ինչքան խոտակեր կա, դուր է գալիս է, հետը հանդիպում ու խոսում է։ Դե հերիք եղ ավելի։ Գնա աղջիկա դաստիրակի։ Սով ամբողջ գիշեր չեմ քնել, ուղիղ չէր անջատվում, անընդհատ լացում էի։ Եվա ջան, դու պիտի իրա հետ խոսես, մինչև չխոսես չես հանգստանա, խոսի, կարող է ինքը բացատրի ինչի ինչումն է։ Սոֆի, 28 տարեկան, Եվայի ընկերուհինը, ամուսնացած է, ունի մեկ որդի։ Սով կխոսեմ, բայց ոչ էսօր, հասկանում ես հիմա ճղայնացած եմ, քիչնի արթայնացած վիճակամոտս ու ես չգիտեմ ճիշտ ասել Արմանը, կարող անտեղի վիրավորեմ իրան։ Այսինքն դու մտածում ես Արմանը այս ամեն ինչը հորինելա, որ… Չէ, ես չեմ մտածում, որ Արմանը հորինելա, ես մտածում եմ, որ այդ ինֆորմացիան ա սուտ, որ Արմանին հասելա, ու շատ եմ ուզում, որ այդպես լինի։ Եվա, դու այսքան ժամանակ շփվում ես Ռաֆիկի հետ, ասենք ոչ մի տարօրինակ բան չես նկատել իրա մոտ։ Սով, գիշերը հետ էի վերլուծում, ես նույնիսկ մի քանի անգամ հարցրել եմ իրան, որ Ռաֆիկ, դու ինձ ոչինչ չես թաքցնում, ինքը ինձ ասել է, չէ, ոչ մի թաքցնելու բան ես չունեմ։ Ոյ, ոնց եմ ջղայնանում քո վրա, դու պիտի մեզ ծանոթացնեիր։ Մի քանի հարց կտայի, մի քիչ կխոսեի, հետը, գիտես, ես կարողանում եմ, մարդ ես մեկ էլ բացվել էլի ով այն չա։ Հարսա էլի, պլանավորել էինք, որ գալու ենք ձեր տուն։ Ոչ չստացվեց։ Եվոք, իսկ եթե պարզվի, որ ինքը իրոք աղանդավոր է, ինչ կանես։ Ես չգիտեմ ինչ կանեմ, ու չեմ իր ուզում մտած։ Նա պեսնեմ ովա։ Բարո ձեզ, քույր, կարելի է։ Հանցի։ Կարող եմ ձեզ հետ զրուցել, ես շատ ժամանակ չեմ խլի ձեզնից։ Հետաքրքիր այլ չի մասին եք խոսելու։ Գիտեք, ինձ Աստված է ուղարկել այստեղ, ուզում եմ մի բան հարցնել, դու գիտեք, թե ինչ է լինելու ձեզ հետ ձեր մահից հետո։ Այ, շատ լավ ժամանակին եկաք, հենց նոր ես ու ընկերուհիս ձեր նմանների մասին էին խոսում։ Այ, հենց հիմա, հենց դուք էլ կբացատրեք, թե այդ ոնց եք անում, որ այդ խեղճերի խաբում եք, տանում եք, կցում եք ձեր թակարդները ու սկսում եք խաղալ դրանց ճակատագրերի հետ։ Էջ, պետք չի զայրանալ, քրիկ, ես ուզում եմ ձեզ ասել, որ մենք ոչ ոք ու մեր թակարդը չենք գցում, մենք մարդկանց պարզապես բերում ենք ճշմարիտ հավատքին։ Շատ լավ եք անում, այսինքն եթե մենք սրան նրա տանը չենք հավաքվում աղոթելու, այլ դրա փոխարեն գնում ենք եկեղեցի, մասնակցում ենք ծիսակատարությունների եկեղեցական, մենք հավատացյալ չենք, հա՞։ Գիտեք, եվ ինչ գրքույք ներես բաժանում։ Ես քեզ ամեն ինչ կբացատրեմ։ Դու ոչինչ պես չի, որ դու բացատրես, գիտես։ Ուրեմն իմ աղբերը ճիշտ էր ասում, իսկ ես քո պատճառով վիճեցի նրա հետ։ Աղբերը որտեղից գիտի, Եվա, հանգստացի, խնդրում եմ։ Այսինքն, մի րոպե, դու Ռաֆիկն ես։ Հենց հիմա գնա այստեղից, ես քեզ չեմ ուզում տեսնել, գնա։ Եվա, հանգստացի, ես քեզ կբացատրեմ, գնա, ասում եմ։ Եվ, Ռաֆիկ, լավ, հանգստացի, հանգիստ, հանգիստ, արի, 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 արի,
Մեկ շաբաթ մտածելուց, տանջվելուց ու վերլուծելուց հետո Եվան որոշել էր հանդիպել ու խոսել Ռաֆիկի հետ։ Նա իր մարդկային ու մասնագիտական պարտքն էր համարում փորձել հասկանալ ու օգնել նրան։ Լավ, ես ինչու եմ ուրիշներից իմանում, որ դու աղանդավոր ես, ինձ կասես։ Կներես, Եվ, ես համ քո առաջ եմ մեղկործել համաստու առաջ, որ թաքցրել եմ, բայց հասկացի, դու էլ ինձ հասկացի, ես չէի կարողանում, ես անընդհատ ուզում էի քեզ դասել, բայց չէր ստացվում, չէի կարողանում։ Իսկ ո՞նց կարող է, քո նման խելացի մարդը նման կերպ վարվի։ Դու ինչի ես դարձել աղանդավոր։ Եվա, տենց մի ասա, Աստված մեզ խելքա տվել, որ ծառայենք իրեն։ Հա, էլի ծառայենք։ Ռաֆո, քեզ թվում է ես չեմ հավատում, ես էլ եմ ծառայում, բայց ծառայում եմ առաքելական եկեղեցուն, ես էլ եմ աղոթում, ես գնում եմ եկեղեցի, ես պատարակ եմ լսում, ես ապրում եմ որպես քրիստոնյա ու ամեն ինչ անում եմ, որ մեղք չգործեմ, որ նորմալ քրիստոնյայի նման ապրեմ, հասկանում ես? Ահա, բայց դու եթե ուզում ես հավիտենական կյանքով ապրես, պիտի մեր հավատքով։ Վերջացրու, ամոթա, դու չգիտես, որ այդ աղանդները պառակտում են ազգը։ Եվա, իրական հավատքը այդ մեր հավատքն է։ Իսկ ով ասեց, որ մերը իրական չի։ Ռաֆո, ինչի ես դարձել աղանդավոր։ Եվ արի չխոսենք այդ մասին։ Ռաֆո, դու ուզում ես փրկել մեր սերը։ Ես քո համար ինչ որ արժեք ներկայացնում եմ, թե չէ։ Եվա, հարցիս պատասխանի, ինչի ես դարձել աղանդավոր։ Անցած տարի մաման ընկավ հիվանդանոց, առողջական շատ լուրջ խնդիրներ ուներ։ Պապան այդ վիճակում ես թողեց ու գնաց, ինձ էլ աշխատանքից հեռացրեցին։ Մի խոսքով հայտնվել էինք ահավոր ծանր վիճակում ու այդ ժամանակ հայտնվեց մամայի ընկերուհին, որը աղանդավոր է։ Ինքը բացեց մամայի աչքերն ու տարավ ճշմարիտ հավատքի։ Մաման էլ ինձ տարավ ու իրանք տվեցին մամայի վիրահատության փող ու մնացած ծախսերը։ Իսկ դու այդ մարդկանց քննադատում ես։ Գիտես, հոգևոր սերը միշտ էլ այդպես են վարվում։ Ամենահեշտը կարիքից դրթված մարդիկ են ընկնում թակարդը։ Եվա, դու շատ բան չգիտես։ Դու էլ շատ բան չգիտես։ Ես ինտերնետից, գրքերից շատ նյութեր եմ հավաքել, կտամ, դու կկարդաս ու կհասկանաս, թե այդ աղանդները ինչ են անում ես Հայաստանը։ Եվա, ես էլ շատ բան գիտեմ իրենց մասին։ Աղաչում եմ, արա այն, ինչ ասում եմ, ես քեզ կոգնեմ։ Եվա, դու ստիպում ես, որ ես մեղ կործեմ։ Լսի, ինչ մեղ, ինչ մեղ, Ռաֆո, լսի, ինչ եմ ասում, ամեն ուրբաթ եկեղեցում, հոգևոր հայրը ծառայություն է մատուցում, ես համարյա միշտ գնում եմ, լսում եմ, արի ես անգամ միասին գնանք։ Եվա, ես այդ ամենը լսում եմ մեր առաջնորդի մեկնությամբ, Եվա։ Հա, հա, ու քո կարծիքով է ձեր առաջնորդը կրթված, լավ գիտելիքներ ունեցող ու 20 տարի ծառայություն մատուցող է տեր հորից լավնա, հա։ Մենք միասին կգնանք եկեղեցի, հետո նաև դու կօգտվես հոգեբանի ծառայությունից։ Եվա, չեմ ուզում ես ոչինչ լսել, սուս մնա ու ինչ ասում եմ ենել արա։ Լավ, Եվա, կփորձեմ անում քեզ, բայց ավելի լավ կլիներ, որ դու փոխվեիր ոչ դիմաց։ Ես ոչինչ լսել չեմ ուզում դրա մասին։ Բայց գուցե… Վերջ, ու մենք հենց հիմա կգնանք եկեղեցի։ Կնդրիկ, ոնց ես? Լավ եմ, դու ոնց ես? Շատ լավ։ Գիտես ես, որ ինչ ա եղել? Ինչ? Մոր քույրիս տղա են, Տիգրանին գիտես։ Հա, ոչ չէ։ Զանգել էր։ Ու? Ու ասաց, որ գալիս են։ Լուրջ ես ասում, երբ? Դե մոտավորապես երևի մի ամսից։ Շատ լավ, ավելի մոտիկ իսկ ճանաչենք, կշփվենք,
գիտես ինչ եմ մտածել։ Ինչ։ Ես ուզում եմ, որ իրեն կան ու մեր երեխան ծնվի։ Հետո էլ ինչ եմ մտածել, գեղեցկը հիս, հետո։ Որ ինքը դառնա մեր երեխու քավորը։ Կնքենք։ Ոսի դեմք ես դու։ Իրեք շատ լավ բան ես մտածել։ Ես էլ եմ ուզում, որ տղուս քավորը Տիգրանը լինի։ Հա։ Ջուրախ եմ։ Շատ։ Բայց տղա է լինելու հաստատ գիտես, չէ՞։ Ինչի՞ ես այդպես համոզված, որ տղա է։ Որտե՞վ գիտությունն ու հայրական բնազդը միշտ իրար հետ սենց հաշտ ու համերաշխապվում։ Ոյ։ Բայց նորմալ է, ամեն։ Հա, նորմալ է։ Դե պատրաստվի իշնենք մի քիչ։ Մեծ ջանքերի շնորհիվ, բայց Եվային հաջողվեց Ռաֆիկին դուրս քաշել վտանգավոր աղանդի ճիրաններից։ Հոգեբանի, եկեղեցու սպասավորի եւ հենց Եվայի շնորհիվ Ռաֆիկը հասկացավ, որ սխալ ուղու վրա է։ Մի քանի ամիս անց նրանք ամուսնացան եւ հիմա սպասում են առաջնեկի ծնունդին։ Ես քո երկը բաց եմ սել